Nu știe, Joseph. Jest ciemkora, jest... Pacek, Dure! Dure, Pacek, mi hat! Pacek! Idź, zaretku, co geluchat! Inc... Zarachosa, Petk. Արգելվատը չի կարելի քեզ։ Ես հեռախոս եմ ուզում։ Ես պիտի զանգեմ, ինձ հեռախոսա պետք։ Քեզ ասելում արգելվատը գնա խելև նստի տեղը տլը։ Ես քեզ ասում եմ, ինձ հեռախոսա պետք։ Խելև նստի տեղը տլը։ Ես ասում եմ, Ժարուլի, մի հատ է կոֆե փաշել։ Հալո։ Իշտ է նմ ես, գոնե մատ ժամ տաս ուրախանաս էլ եմ ատեմ մրոտները տես կախե։ Մի հավեսովս գնաս։ Հավեսովը դգնամ, դու ես անայ հավեսը դոնց է գալի։ Ինչ պիարա ուրելու պես խոնարվեք ես կվել ես, այն թարելան աղպեր։ Ինչ ես ջրի գացել, լավ կրնի մի քիչ դուրս կուտաս։ Արե դվոնց ես խոսում Ժաննայի հետ, չես կարում ինչ դրջանաս։ Հալա վարա, հերիք չի ես մտնեմ գոնե Ժաննային ասես աղջի Ժաննա, որ արտակը մտնում ապտի ստոյի կատաս ու վազելով էթաս կոֆե դնես, էլ եմ ատել ընձ ես բան ասում։ Ավեսը չունեմ աղբոր պես, ես ինձ վատը մսկում։ Արա ոնց եմ զզվում էդ մրութների ջանգից, ասա իրար էդ ջանգոտ ենք էլի։ Մերս լավ չէ, արդեն ես կեզ ասում։ Արա, այդ տղա, այսօր քո հերը ընենց հնարավորություն ունի, որ կարա 10 տարվա մեռելին սաղացնի, արա ոտիկ այն ասնի, դու հանգիստ նստի տեղը տարա, հերըդ ամեն ինչու լանումա, ու գիտես ինչու լավ կլնի, որ այդ հերեսի դու արակույրը բացես, ու մեր լավ ժպտաս։ Անկապ դուրս մի տու, եթե բա ունես ասելու, ասա ու գնաս տուտ։ Ես փոշմանացի որեկա։ Լավ, ոպշմ, ես հետնում։ Ուր ես գնում ունեմ։ Արա, դու ոնց որ լրիվ ունաթի ապարատը նես պոչիկներով զակատարած, և որի մատը փուշա մտնում արտակն է մեղավոր, ինչ լնումա արտակն է մեղավոր։ Արտակ ջան, իսկականից լավ չեմ ողբեր, գնար ես։ Աբա ես քեզ ինչ եմ ասում, ասա դու տենամ ես քեզ ինչով կարամ օգնեմ, դու բան չես ասում ընդրի։ Դու ինչ ես կարա օգնես, աղբորպես մնայել եմ եկիշ կողքս։ Հա լավ, ասենք թե մնացի։ Եվ, այև, արա, հերդ ինչ-որ բան ասել այմ գնատականների վրով, նատուրի ես ստեպրոցից դուրս եմ մնալու։ Ես կի իմ համար չեմ ասում հորս, մնաց քո համար ասա։ Դու չէիր ընձ ասում, արտակ դու պրոբլեմ չունես դասի մինստի, ես պապայինք ասեմ, բայց եսով լիքը պրոբլեմ ունեմ։ Լավ էլի արտակ։ Դեմք ես դու լրիվ, չէ դու ավել չուշ դեպք ես դեպք, դու լրիվ պատահար ես արա իմ գլխին։ Արտակ ջան, ես կեզ ասում սուս մնա, դու ջրիկացի գետնի վրա հոսում ես, կարաս կողքս նստես, բայց չջրիկանաս, խելոք պա ես կեզ աղբել։ Կարողա ջոգել ես եկել եմ ընջախախի թատրոնորա, ես էթում եմ ուրեմ դու մնաք։ Լավ, լավ, մի գնա, մնա։ Բայց որ իմ նման տղուն նեղաստնես, հայցի լավ չես անում,
Ara bas mat, zangi hora tali, am venit. Te ce vor fi tamtun? Ei resmedes. Ci pot norne lu nengen an hai te vices. Casem la. Ce, ima im ner caiu sam zangi etang. Achper ima galu es etes te ce? Zangi achper, angi strachchop genan caifere. Arta coroset carvelen va casem. Asta? Va casem va. Genatim de. Tu n-ai, să cotele amadului ține bonța bazfum, ne se șcai fere în gana, nu? Tu n-ai. La fel ca scânațing. Bă, smi mă tați, e orice haine să-l gânata, ca nu-i harță bani ce-am fosalu. E tu i-co, zui ca aș chine el. Da, vlea, gânațing, ca așa te scosam. Mă zi, la vaxt chestii de mă. În carțică, în ghiertar ca așa te-am gândit. Դուք ասեք ես ինչ պետք անեմ, ես ամեն ինչ կանեմ։ Դու կմնաս ստեղ ու ստեղ կաշխատես, բայց ոչ մատուցողի։ Բա։ Կաշխատես մենեջեր։ Մենեջեր։ Բայց ես կարող եմ։ Իհարկե կարող ես, եթե լավ աշխատես, հոստանում եմ աշխատանքը բարձրացնի։ Շնորհակալություն։ Հնդրեմ, ուղակի Սեդան պետք է խոստանա ինձ, որ ոչ մեկ չի իմանա այս ամբողջի մասին։ Լավ։ Նույնիսկ սերդասանի Լևոնը։ Հա, անհոգ եղեք։ Դե լավ, ուրեմն հասկացանք իրար։ Ես երբանից եմ աշխատելու։ Երբանից ուզես։ Ես կարող եմ 3 օրից գործի գալ։ Իսկ ինչի 3 օրից։ Դե ուղակի առարկաներ ունեմ հանձնելու, պետքա պատրաստվեմ, որ պատասխանեմ։ Իսկ ես կարամ կեզ օգտակարլնեմ դպրոցի համար։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Եթե խնդիրներ ունես, ես կարամ այդ հարցը լուծեմ։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի պետքա պատրաստվեմ ու պատասխանեմ, առանց այդ էլ ինձ շատ են ընդհարաչեր, որ թույլ են տվել պատասխանեմ։ Պարզ է։ Լավ, ես գնամ։ Լավ։ Շատ, շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Բարի օր, եթե կարել է բարի համար։ Ցավում եմ կատարվածի համար, ոնց համարնեմ։ Հիմա մի քիչ ոչինչ, բայց… Ինչ։ Ոչ մի քիչ ուզում տեսնել, մտածում եմ մենք նրան դեմ ենք, հակառակ։ Ինչ եղավ այդ աղջիկը, ինչու այդպես մի անգամից փոխվեց։ Այդ ամենին նա իր բացատրություններն է տալիս։ Մեզ ամենից շատ ցավում եմ ես համար։ Այսինք… Եմ որ ես կեզ հետ ինձ լավ ես զգում, երջանիկ։ Սիրտս թրթռում էր նորից, ինչպես երիտասարդ տարիներին։ Մարդ, ես… չեմ հասկանում քեզ, ինչ ես ուզում ասել։ Էլի… դու շատ հրաշալի ազնվորություն ես։ Շատ հարազատ ու մոտ մարդ, ես չէի ուզենա քեզ կորցնել, ուղղակի Մարինեի հաշվին դասավորել իմ կյանքը, ես չեմ կարող, հուսով եմ դու ինձ կհասկանաս։